Դավիթաշենի թիվ 59 մանկապարտեզն իր հյուրընկալ դռներն էր բացել մեծ թվով հյուրերի առջև։ Բակում թևածող տոնական մթնոլորտի առիթը մանկապարտեզի վերանորոգման աշխատանքների ավարտը նշանավորող միջոցառումն էր։ Միջոցառմանն իրենց ներկայությամբ էին պատվել Հայաստանում ԱՄՆ փոխդեսպան Ռաֆիկ Մանսուրը, Երևանի փոխքաղաքապետ Արամ Սուքիասյանը, Դավիթաշեն վարչական շրջանի ղեկավար Ռուսլան Բաղդասարյանը և այլք։ Ի դեպ, մանկապարտեզի վերանորոգման աշխատանքները ֆինանսավորել է ԱՄՆ դեսպանատան ռազմական համագործակցության գրասենյակը։ Աշխատանքների համար հատկացվել է 285 հազար ԱՄՆ դոլար։ Մասնավորապես ծրագրի շրջանակում վերանորոգվել են մի քանի սենյակներ ու մանկապարտեզի սանհանգույցները։ Այս տարի այս համագործակցության շրջանակներում վերանորոգվեցին 5 խմբասենյակ։ Խմբասենյակների վերանորոգումը իրականացվել է Հայաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովուրդների գործընկերության շրջանակներում։ Հայաստանում ԱՄՆ դեսպանատան ռազմական համագործակցության գրասենյակի, Միացյալ Նահանգների եվրոպական հրամանատարության և Երևանի քաղաքապետարանի համատեղ ջանքերով։ Անկասկած, այս նոր վերանորոգված խմբասենյակները հնարավորություն կտան ավելի շատ երեխաների հաճախել և ստանալ նախադպրոցական կրթություն։ Հատկանշական է, որ 2009 թվականից առ այսօր ԱՄՆ զինված ուժերի եվրոպական հրամանատարության մարդասիրական աջակցության ծրագրերի շրջանակում Հայաստանում ընդհանուր առմամբ 26 ծրագիր է իրականացվել, ավելի քան 5 միլիոն դոլար ընդհանուր արժողությամբ։ Մասնավորապես, ըստ փոխդեսպանի, Հայաստանի տարբեր համայնքներում վերանորոգվել են դպրոցներ, մանկապարտեզներ, բուժկենտրոններ, մանկատներ, վերականգնողական կենտրոններ։ Իսկ թե հատկապես այս մանկապարտեզում արված աշխատանքների արդյունքներից որքանով է գոհ փոխդեսպանը, նա հետևյալը նշեց. Look for yourselves. Ինքներդ կարող եք տեսնել, այս մանկապարտեզը նման է Միացյալ Նահանգներում իմ տեսած բոլոր լավագույն մանկապարտեզներին։ Արված աշխատանքների արդյունքները գոհացուցիչ են, և ես հպարտ եմ դրա համար։ Հպարտ եմ ոչ միայն որպես դիվանագետ, այլև որպես երկու երեխա ունեցող հայր։ Ի դեպ, սա մեր համագործակցության շրջանակում կարևոր քայլ է։ As a father. Ի դեպ, Դավիթաշեն վարչական շրջանի ղեկավարի Ռուսլան Բաղդասարյանի կողմից շնորհակալագիր տրվեց ԱՄՆ դեսպանատան ռազմական համագործակցության գրասենյակին մատաղ սերնդի կրթության բնագավառում զգալի ներդրման համար։